Բեղլուան, հիմա դուք եք իշխանություն ու պատերազմը հիմա եղավ, հետևանքներն էլ հիմա են, դրա համար մենք ձեզ ենք հարցում։ Երկարատև process է, աշխատանքը տարվում է, դուք կարող եք հետևել և պաշտոնական լրահոսին, և մեր ներկայացուցիչների աշխատանքին, և ԱԳՆ-ի հաշվետվություններին պարբերաբար։ Ես ձեզ կարող եմ ասել, որ այս պահին միջազգային ճնշումը Ադրբեջանի վրա գերիների վերադարձի հարցում բավականաչափ ուժեղ է, ես կասեի նույնիսկ օրինակներ չունի պատմության մեջ։ Դուք նախկին իշխանություններին եք այսպես ասում, ինչու չկարողացան 30 տարի Արցախի հարցը լուծել, բայց նախկին իշխանությունները գոնե ժողովրդից թաքուն կապիտուլացիոն ախտ չստորագրեցին։ Հայտումները լրատվական դաշտում պաշտոնյաների կողմից ձեր պնդումը խնդրահարույց են դարձնում։ Այսինքն խնդրահարույց է ձեր պնդումը։ Այն խնդրում եմ ձեզ լսել նորից տարբեր նախկին պաշտոնյաների հարցազրույցները և փնտրել այդ հարցի պատասխանը։ Տարածքները կվերադարձնենք, բայց պետք է Արցախը ստանա իր կարգավիճակ անկախությունը, բայց փաստացի այսօրվա իշխանությունը և Արցախը հանձնեց և կարգավիճակի հարց չլուծվեց։ Հանձնեց Արցախը, այսօրվա իշխանությունը ում ստանալով որպես ժառանգություն քանդված փլատակներ և տապալված դիվանագիտը։ Զրոյական կետից ո՞նց։ Այսինքն բանակն էլ ենք մենք զրոյական կետից սկսել կառուցել, ստացվում է։ Մենք 30 տարի բանակ չենք ունեցել։ Այսինքն բանակ չենք ունեցել։ Ինչի՞ Բեղլուան, ապրիլյանը մենք ունեցել ենք բանակ։ Այսինքն մենք բանակ չենք ունեցել, բայց Ադրբեջանը բանակ ունի։ Մենք բանակ ենք ունեցել, որի մարտունակությունը 30 տարվա ընթացքում կազմակերպությունների գնահատմամբ, որի մարտունակությունը ավելի բարձր է գնահատվել նախկին իշխանությունների կողմից, քան թե փորձը ցույց տվեց ինքը գործում։ Գնահատականը եղել է միջազգային կազմակերպությունների կողմից մասնագիտացված, ու պատահական չեն այդ գնահատականը։ Ուզում եք ասել, որ ցածր մարտունակությունը ցեղ բանակը ապրիլյանը ձեզ մեջ բերել, թե որ գնահատականն են, որ կազմակերպությունների կողմից, երբ ասեք բանակն է պարտվել այս պատերազմում, մենք որ մենք հանձնել ենք Արցախը, դուք ասում եք, որ մենք, դուք ասեցիք, որ մենք հանձնել ենք Արցախը, ես ասում եմ, որ Արցախը ռազմական պատերազմի արդյունքում, ռազմական պարտության արդյունքում որոշ իր մասը կորցրեց և… Լավ, եթե վատ բանակ, ներողություն, եթե վատ բանակ ես այսպես շարանգել այս իշխանությունը, դեպքում ինչի էր այս իշխանության պաշտպանության նախարարը հայտարարում նոր պատերազմ, նոր տարածքներ… Որ նախարարը… Դավիթ Տոնոյան… Արդյոք ինքը չի կորց… Արդյոք այդ նախարարը այլևս նախարար է… Նիկոլ Փաշինյանը ասում… այլևս նախարար չէ… Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ այո, ես համաձայն եմ այդ թեզի հետ, այնպես չէ, որ պաշտպանության նախարարը… Մենք ոչ թե հարցազրույց ենք անում այսօրվա օրվա մասին, այլ մենք փորձում ենք վելուծել ամբողջ անցած ճանապարհը։ Ես ինձ համար վելուծում եմ, այո։ Եթե նայի ձեր աչքերի մեջ եւ ասի, ինչի ես իրավիճակը ստացան, դուք վելուծելով չպիտի ասեք։ Ես պատասխան ունեմ ընտրողին։ Պատերազմով պարտվեց։ Ված բացատրությամբ նշանակում է, բանակը մարտունակ չէր, բանակը պարտվեց, բայց բազմաթիվ սպաներ, պատերազմի ականատեսները ասում են, որ բանակը մարտունակ չէր, ես ասել եմ, որ մենք բանակ ենք ժառանգել, որը չի… Ես ասել եմ, որ մենք ժառանգել ենք այնպիսի բանակ, որը մրցունակ չէր Ադրբեջանի և Թուրքիայի ժամանակակից պարագայում։ Ուզում ենք ասել, Ադրբեջանը բարի կամ կդրսևորեց 2016 թվականին և կանգնեցրեց ապրիլյանը։ Ես այդպիսի բան չեմ ասել, մի վերագրեք ինձ բառը, որոնք ես չեմ ասել։ Ոչ, ես ասել չեմ ասել։ 92-94 թվականների պատերազմի ժամանակ մեր բանակը նոր էր կազմավորվում և հաստատ այն ժամանակ ավելի մարտունակ չեն, քան հիմա։ Ինչպես եղավ, որ մենք այն ժամանակ պատերազմը հաղթեցինք, իսկ հիմա պարտվեցինք։ Այդ դրա մասին բազմաթիվ հարցազրույցներ են տվել պաշտպանության մասնաշենքը։ Անդրանիկ Քոչարյանը։
ինքը բավականաչափ բազմակարգ, այսինքն ես կարծում եմ դուք պետք է ձեզ հետաքրքրի, որովհետև ինքը պաշտպանության նախարար, հանձնաժողովի նախարար, պարոն Քոչարյանը պաշտպանական գործիչ չի։